Նարամյան մեքեն խարորդները բողոքում են, որ Բաղրամյան 26-ի առջև, երբ կանգ են առնում մեքենաները, այդտեղ չկան կարմիր գծեր, հատուկ արտոնյալ պայմաններ են փաստորեն նախատեսվել Բաղրամյան 26-ում աշխատող քաղաքացիների համար, ցանկանայի պարզաբանում տրամադրել, այդ սոցիալական լարվածությամբ է պայմանավորված, որ դուք հատուկ ճնշումներ եք գործադրում, որտեղ այդտեղ կարմիրից չքաշվի, և այդ փաստորեն ձեր աշխատակիցները համապատասխան գումարներ չունեն։ Այդ հարցին խնդրում եմ պարզաբանում տրամադրել։ Ձեզ խոստանալ շնորհակալություն Արտյոմ, իդեպ սա բյուջեի հետ ընդհանրապես առանձին չունի, բայց ես փորձեմ պատասխանեմ։ Այո, ես ինքս ես կխնդրեմ Բանարանյան, ես ինքս իմ մեքենանը, որ կանցնում եմ, դա նախագահի աշխատակազմի գործառույթներից դուրս է այդ քանակարգման, դա ճանապարհային երթևեկության քաղաքապետարանի նույնությամբ է գտնվում, բայց ամեն դեպքում ես ինքս իմ մեքենան, որ տանում եմ, եթե կարգ է սահմանված բոլորի համար, դա նաև գործում է իմ համար, եւ ես ինքս տանում եմ մեքենան, կանգնացնում, դու կարող ես շապատորերը դա հսկել, ես գալիս եմ ինքս իմ ավտոմեքենայով 11 115